Մենք այսօր այստեղ մի շարք ուսակցությունների ներկայացուցիչներ ենք, մի շարք անկուսակցական մարդիկ, մի շարք մտահորականներ, մի շարք գյուղացիներ, տարբեր ռայոններից են եկել մեր ընկերները հասել այստեղ, որպեսզի այս խոսքը հասցնենք մեր կուսակցությունների անունից, մեր շրջանների, մեր գյուղերի անունից հասցնենք Ռուսաստանի դեսպանատուրը։ Այժմ ես ընթերցում եմ այն փաստաթուղթը և ձեր աջակցության ներքո մենք այն հիմա կստորագրենք և կփոխանցենք դեսպանատանը։ Հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունների աջակցության հռչակագիր։ Մենք հայ-ռուսական դաշնակցային հարաբերություններին աջակցող գործողության մասնակիցներս հայտնում ենք մեր վճռականությունը պաշտպանելու և զարգացնելու հայ-ռուս ժողովուրդների միջև եղբայրական հարաբերությունները և մեր պետությունների միջև դաշնակցային միասնականությունը։ Այսօր մեր երկրների դեմ արևմուտքը, նրա տարածաշրջանային հենակետ Թուրքիան և վերջինիս կցորդ Ադրբեջանը վարում են չհայտարարված պատերազմ, նպատակ ունենալով ոչնչացնել մեր պետությունները և գերավարել մեր ժողովուրդներին։ Այս իրադարձությունների հետևանքով մեր ժողովուրդները ունեն հազարավոր զոհեր, տասնյակ հազարավոր մեր հայրենակիցները դարձել են փախստականներ։ Հայաստանի, Արցախի, Դոնեցկի, Լուգանսկի հանրապետությունների դեմ իրականացվող ագրեսիան ու ռազմական հանցագործությունները ունեն մեկ ծնող պատճառ՝ դա նացիզմի մարդածյաց գաղափարախոսությունն է և կայսերապաշտական նկարտումները, որոնք դրսևորում են ԱՄՆ-ի, Թուրքիայի և նրանց դաշնակիցների կողմից։ Նացիզմը մերժում է ազգերի ազատ ինքնորոշման իրավունքը, ժողովրդների հավասարությունը, ոտնահարելով ՄԱԿ-ի հիմնարար փաստաթղթերը և սկզբունքները։ Թուրքական նացիզմը 23-րդ դարի սկզբում դարձավ արևմտյան Հայաստանում հայոց ցեղասպանության պատճառը և շարունակվեց 1988 թվականին Ադրբեջանում հայերի կոտորածներով և մեր օրերում դրսևորելով Արցախի և Հայաստանի հանրապետությունների դեմ թուրք-ադրբեջանական ագրեսիաներով։ Անպատիժ մնացած նացիզմը ծնում է նորանոր հանցագործություններ։ Հատկանշական է, որ թե Միացյալ Նահանգները, թե Եվրոպական Միությունը, թե միջազգային իրավապաշտպան բազմաթիվ կառույցներ հանգիստ և անվրդով դիտարկում էին, թե ինչպես թուրքական, ադրբեջանական և ուկրաինական նացիզմը հեղտամահ է անում Արցախի, Հայաստանի, Ղրիմի, Դոնեցկի և Լուգանսկի հանրապետությունների ինքնորոշված ժողովրդներին։ Արևմտյան և թուրքական արշավանքը դեպի արևելք բացի ռազմական բաղադրիչից ունի նաև քաղաքակրթական բախման դրսևորում։ Արևմտաթուրքական տանդեմը նպատակ ունի ոչնչացնել մեր ընդհանուր արևելաքրիստոնեական քաղաքակրթությունը, մեր ազգային արժեքների համակարգը, պարտադրել մեզ հրաժարվել ավանդական ընտանիքից, մեր եկեղեցուց, ազգային ավանդույթներից և ընդունել իբր ժողովրդական, իբր արժեքները։ Մենք քաշ գիտակցում ենք, որ ամերիկյան և եվրոպական բարձրաստիճան պաշտոնյաները, այսպես կոչված հայանպաստ նրանց հայտարարությունները որևէ կերպ չեն փոխում իրականությունը և նպատակ չունեն իրականում աջակցել Հայաստանին դիմագրավելու թուրք-ադրբեջանական ագրեսիային, ճանաչելու Արցախի ինքնորոշումը, լուծելու մեր առջև կանգնած տնտեսական և ժողովրդագրական ճգնաժամային խնդիրները։ Վերջին շրջանում արևմուտքից հնչող իբր հայանպաստ հայտարարությունները նպատակ ունեն ընդամենը մոլորեցնել ծայրահեղ ծանր վիճակում գտնվող մեր ժողովրդին, շփոթեցնել նրան միջազգային ալեկոծված իրավիճակում, կտրել միակ իրական դաշնակից Ռուսաստանից։ Մենք հասկանում ենք, որ արևմուտքի համար Հայաստանը, ինչպես նաև Ուկրաինան, ընդամենը մանրադրամ է Ռուսաստանի և Իրանի դեմ օրեցօր ծավալվող ագրեսիվ ծրագրերի մեջ։ Այսօր, երբ մեր երկրների վրա կախվել է ագրեսիայի վտանգը, մենք հայտարարում ենք, առաջին, մենք լի ենք վճարականությամբ էլ ավելին ամրացնել հայ-ռուսական դաշնակցային հարաբերությունները։ Երկրորդ, մենք բարձր ենք գնահատում ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինի ջանքերը հայ-ադրբեջանական սահմանում և Արցախի շուրջ կրակի դադարեցման ուղղությամբ։ Միաժամանակ խնդրում ենք գործուն միջոցներ ձեռնարկել Ադրբեջանի կողմից 20 թվականի նոյեմբերի 9-ի համաձայնագրի մշտական խախտումները թույլ չտալու և նրանց հետևանքները վերացնելու ուղղությամբ։ Երրորդ, մենք պատրաստ ենք մեր բոլոր հնարավորություններով պաշտպանել մեր երկրների տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը, մեր ժողովուրդների ազգային արժեհամակարգը, մեր հայրենակիցների ու դաշնակիցների ազատ ու ապահով ապրելու իրավունքը, պաշտպանելով ազգի ինքնորոշման ու չճանաչված պետությունների ազատ ապրելու իրավունքները։ Չորրորդ, մենք դիմում ենք աշխարհի բոլոր առողջ ուժերին դատապարտել նացիզմի ցանկացած դրսևորում, մասնավորապես
գործուն միջոցներ ձեռնարկել կանխելու ադրբեջանի ագրեսիան Հայաստանի ու Արցախի անդեմ եւ դուրս հանել ադրբեջանական օկուպացիոն զորքերը Հայաստանի ու Արցախի հանրապետությունների տարածքներից։ 5-րդ. Մենք կոչ ենք անում ՌԴ-ին ավելացնել ռազմական ներկայությունը Հայաստանի ու Արցախի հանրապետություններում, ինչպես նաեւ անհրաժեշտ ենք համարում արդիականացնել հայ-ռուսական պայմանագրային բազան ռազմական, ռազմատեխնիկական, ինչպես նաև ինֆորմացիոն անվտանգության ոլորտներում։ 6-րդ. Մենք վստահ ենք, որ մեր ժողովուրդները լավագույնս կարող են ապրել մեր երկրների անվտանգությունը, ինքնիշխանությունը, մեր ժողովուրդների ինքնությունը եւ ազատությունը պահպանելով, լինելով միութենական պետության մեջ, եւ կոչ ենք անում Ռուսաստանի Դաշնությանը սկսել մեզ հետ համատեղ հանրային քննարկում Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների Ռուսաստան, Բելարուս միության մեջ ներգրավելու ուղղությամբ։ Եթե համաձայն եք ժողովուրդ ջան, մենք ձեր անունից այստեղ ներկայացված կուսակցությունների ներկայացուներով եւ մեր շարժման ներկայացուներով հիմա հանձնելու ենք այս փաստաթուղթը։ Փաստաթուղթի տակ ստորագրել են ուժեղ Հայաստան, Ռուսաստանի հետ հանուն նոր միության շարժում, որի մի շարք կուսակցություն, գիտեք, մի շարք կուսակցություններն են, սահմանդրական իրավունք միությունը, ռեֆորմիստները եւ այլ կուսակցություններ այստեղ են գտնվում են այստեղ ներկայացուները։ Մեզ միացել են Հայաստանի կոմունիստական կուսակցությունը, մեզ հետ է Հայաստանի հականացիստական ճակատը, մեզ հետ է Հայաստանի միացյալ նորացված առաջադիմական միացյալ կոմունիստական կուսակցությունը։ Մենք հիմա այստեղ են նաև մի շարք այլ կուսակցությունների ներկայացուներ, մենք հիմա ստորագրած կուսակցությունների ներկայացուներով կմոտենանք այդտեղ դրանը եւ կհանձնենք փաստաթուղթը ձեր անունից։ Շնորհակալություն։ Которую подписали движение «Сильная Армения с Россией», подписали Коммунистическая партия Армении, которую я представляю движение. Движение у нас несколько партий, партия реформиста руководитель. Здесь подписали антинацистский фронт Армении. И прописали от имени Объединенной коммунистической партии здесь представитель. Мы вам передаем декларацию на русском и армянском языках. В ней есть определенные предложения. Просим их рассмотреть. Мы готовы встретиться и поговорить на тем этих вопросов, которые есть. Спасибо. Я рад вас спросить, что это всего хорошего. Спасибо. Слава Путину!